Ուրեմն հենց հիմա մաման ներքևը նստած է ու ոչ մի բան չի կասկածում, ինքը չի էլ պատկերացնում, որ այսօր ինքը շատ-շատ ուրախանալու է։ Ուրեմն պապան արդեն 2 շաբաթ է մամային ավտոմեքենայ է գնել ու այսօր իրան նվիրելու է։ Խի է սենց կարևոր նվեր, դե նախ առաջինը, որովհետև մեքենայ է, մասշտաբի նվեր է, ու երկրորդը, ինչ մենք եկել ենք Երևան, իմ երկու ծնողներն էլ շատ զբաղված են ու տարբեր տեղեր են գնում, ու մամային մեքենա պետք է գալիս։ Իսկ ասենք երբ մամային պետք է գալիս, ասենք պապան գնում է, չգիտեմ, նկարաման, հարսանիքի ու մամա միշտ տաքսիներով է ինչ-որ մի տեղ գնում, որը իրա դուրը այդքան չի գալիս։ Մաման ընդհանրապես չգիտի, ընդհանրապես։ Վերցրել եմ մեքենան, ուզում եմ սյուրպրիզ անեմ։ Դե լավ, այդքան հոգնած եմ, չես պատկերացնի, դա գժվան էսքան զանգել կլինի։ Ո, բաշ։ Ոչ։ Գնալա։ Ես էլ այսօր շատ տենց ինչ-որ Սա ամենալավ սուրպրիզները այն ժամանակ ելնում, որ ընդհանրապես ոչ մի բան չի Հա, ես եմ, որ իրոք շոկային էր։